Գործարարների համար պարզ չէ Եվրասիական միություն մտնելուց հետո խաղի ինչ կանոններով են աշխատելու։ Այսօր ֆինանսների նախարարությունը նրանց հրավիրել էր քննարկման, ներկայացնելու թե հիմնականում ինչ տարբերություններ կան ներկայումս գործող եւ հունվարի 1-ից ուժի մեջ մտնող մաքսային օրենսգրքերի միջև։ Պաշտոնյաները անգամ հատուկ պատկերաշար էին պատրաստել գործարարների համար։ Ազատության հետ զրույցում, սակայն, նրանք դժգոհեցին, որ իրենց պարզապես տեքստ են ներկայացնում, իսկ հարցերին խորը պատասխաններ չեն տրվում։ Ֆինանսների փոխնախարար Վախթանգ Միրումյանը ասաց, որ գործարարների հարցերը շատ պրակտիկ են, եւ իրենք այս հանդիպումներում փորձում են իրազեկել նրանց։ Իհարկե, հաղթանակի առաջադրում է գործարարների կողմից հենց նման հանդիպումները, դրա համար է, որպես մենք հնարավորինս իրազեկել, որովհետեւ ժամկետներասուն են բնականաբար ծավալում ձեր աշխատանքի։ Բնականաբար մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի մեր գործարարները իրազեկված են նման հանդիպումները հաջողակ կազմակերպելու, պատրաստ կազմակերպենք առաջարկությունները լավ գործարարների կողմից։ Քանի գործարարներ հրաժարվելով հարցազրույցից ասացին, որ իրենց կարծիքով այս հանդիպումներն անիմաստ են, քանի որ փորձից ելնելով մի բան է երբորենքով գրված է եւ մեկ այլ բան, թե դրանք ինչպես կաշխատեն գործնականում։ Նրանց համար ամեն ինչ պարզ կլինի նոր օրենսգրքով աշխատելուց հետո։ Այսօր քննարկման ժամանակ գործարարների հարցերին Վախթանգ Միրումյանի պատասխաններից պարզվեց նաև, որ դեռ մի շարք օրենսդրական կարգավորումներ չեն արվել, այն դեպքում, երբ արդեն մեկ ամսից գործարարները պետք է նոր կարգով աշխատեն։ Իրավացիներ ժամկետները շատ ցուղ են մեզ բոլորիս համար, բայց ամենահանրաժեշտը հրատապահությունը ուղղակի 2-ին միության անդամ երկրի ծառայության ներմուծման կամ Հայաստանից միության անդամ երկրի ծառայության կարգավորման դեպքում ապահովել են, պետք է ասեմ, նարմալային։ Նոր օրենսգրքի ուժի մեջ մտնելուց հետո վնասներ են ակնկալում հատկապես եվրոպական երկրներից ապրանքներ ներկրողները։ Մաքսատուրքերը բարձրանալու են, ինչի արդյունքում կբարձրանան նաև ապրանքների գները։ Գործարարներն էլ կանխատեսում են, որ ավելի քիչ ապրանքներ կկարողանան վաճառել։ Սա կազդի նաև բեռնափոխադրումների ոլորտի վրա։ Սաթի բեռնարակման ընկերության տնօրենը ազատության ասաց, որ հիմա մեծամասամբ Եվրոպայից են բեռներ փոխադրում։ Միջդեռ ակնկալվում է, որ միություն մտնելուց հետո պատվերները մեծամասամբ Եվրասիա կան երկրներից կլինեն։ Մինչդեռ այստեղ մեծ խնդիր կա։ Մակար Առաքելյանի խոսքով Եվրասիականի հետ աշխատելու հուսալի ճանապարհ չունեն։ Այսօր մենք ունենք Ռուսաստանի հետ, այսինքն Եվրասիական տեսական միության հետ ապրանքների շրջանառության դուրս ճանապարհ չունենք։ Միայն Ռուսային բան վերին լարսն է, որը եղանակների հետ կապված հաճախակի խնդիրներ առաջացնում, օրինակ այսօր այս պահին վերջի ձյուների հետ կապված, այսինքն օրերով 2, 3, 4, 5 օր մեքենաները կամ Գործարարները ֆինանսների փոխնախարարին տասնյակ հարցեր ուղեցին։ Վախթանգ Միրումյանը խոստացավ առաջիկայում ըստ ոլորտների քննարկումներ կազմակերպել։ Եվրասիական միությունից դուրս աշխատող գործարարներից մեկն էլ մեզ հետ զրույցում ասաց, կսպասեն, մինչև նոր միությունը գործնականում սկսի աշխատել, եթե իրենց վնասները մեծ լինեն, չի բացառվում, որ բողոքի ցույցեր անցկացնեն։